Բարի լույս։ Գոգասի աղետարան 15-րդ գլուխ, հենց առաջին համարից։ Այսօրվա ընթերցումներից մեկն է, սիրելիներ։ Տեր Հիսուս Քրիստոս պատմում է մի արագ մոլորված ոչխարի մասին։ Այո, բոլորդ գիտեք այս արագը, բոլորդ գիտեք այս պատմությունը։ Երբ Տեր Հիսուս Քրիստոս թողնում է 99-ին և գնում է մի կորած մոլորված ոչխարի հետևից։ Թվում է, թե պարզ մի պատմություն է, ինչ կա որ, այդպես էլ պիտի լինի, յուրաքանչյուր հովիվ պիտի ամեն մի ոչխարի մասին մտածի։ Բայց սիրելիներ, այլ բան այսօր ուզում ասել Տեր Հիսուս Քրիստոս այս հատվածով։ Եվ ուզում եմ վերջին մասը ձեզ համար ընթերցել։ Եվ երբ գտնի այն խնդրությամբ գտնի իր ուսերի վրա, և կգնա տուն, կկանչի բարեկամներին և հարևաններին և նրանց կասի։ Ուրախացեք ինձ հետ, որովհետև գտա իմ կորած ոչխարը։ Ասում եմ ձեզ, որ այսպես ուրախություն կլինի երկնքում մի մեղավորի համար, որն ապաշխարում է, քան 99 արդարների համար, որոնց ապաշխարություն պետք չէ։ Սիրելիներ, գաղտնիքը կայանում է նրանում, որ Տեր Հիսուս Քրիստոս այսօր այս հատվածով մեզ ասում է, որ ես մտածում եմ յուրաքանչյուր մեկիդ մասին։ Մարդկա ասում է, որ դե ես գիտեմ ինքան մեղավոր եմ, որ Աստված իմ մասին չի մտածում, այլևս հույսը կտրել է ինձանից։ Այդպես չէ։ Տերը մտածում է յուրաքանչյուր մեկի մասին, և Տերը յուրաքանչյուր մեկի հետ ունի իր ծրագիրը։ Սա այն մեղավոր մարդկանց համար է, սիրելիներ, ովքեր կարծում են, որ այլևս հույս չկա և փրկություն չկա, և նախընտրում են խորանալ մեղքի մեջ, քան գտնել ազատագրում։ Սիրելի մեղավորներ, ես էլ ձեզ հետ միասին։ Տերը որպես բարի հովիվ այսօր փնտրելու է ինձ, ձեզ, յուրաքանչյուր մեկիս, անհատապես, անձնական փոխհարաբերությամբ։ Եվ դուք դուրս գաք այսօր փողոց, իմացեք, որ Տեր Հիսուս Քրիստոս ձեզ է փնտրում, որ վարգյանին մեղք գործեցիք, Տերը ձեզ է փնտրում։ Տիրոջ աչքը ձեր վրա է, և նա հետևում է ձեզ, և որտեղ մոլորվեցիք, Տերը թողնելու է ամեն բան և գալու է ձեզ փնտրելու։ Ինչ մի ուրախություն է ձեզ համար, չէ՞, գիտեք, որ ձեզ փնտրող կա, ձեզ համար անհանգստացնող կա, անհանգստացող կա, ձեզ համար ուրախացող կա։ Տեր Հիսուս Քրիստոս ասում է, որ երկնքում այսպիսի մի ուրախություն ու խնդություն է։ Ցավոք սրտի երկրի վրա այդ ուրախությունը չունեք։ Կան մարդիկ, որոնք ապրում են իրենց ամբողջ օրը անցկացնում են և մտածում են, որ մեզ չեն են նկատում կողքից։ Մեր հակածը Արմանի չէ, Գուչի չէ, մեր կերածը Թանգանոց չէ, մեր փոխադրամիջոցները լավագույնը չեն, ով է մեզ տեսնելու, ով է մեզ լսելու, և այսպես մեկուսացած ապրում են։ Դուրս կան փողոց և տեսնենք մեր շրջապատին, ինչքան մարդիկ կան, որ մեկուսացած են, իրենց զգում են մեկուսացած, հասարակության մեջ են, բայց հասարակության մեջ մեկուսացված են։ Այդ մարդկանց պետք է հիշեցնել, որ գիտես, դու մենակ չես, Քրիստոս քո հետ է, նա քեզ է փնտրում, որտև դու միայնակ չես կարող լինել, դու Քրիստոսի Փարախի մի մասն ես կազմում։ Այսօր, սիրելիներ, Տերը փնտրում է ինձ, ձեզ, յուրաքանչյուր մեկիս, և ուրախությունը երկնքում, եթե մենք կարողանանք ընդառաջ գնանք մեզ փնտրող մեր հովին, Տեր Հիսուս Քրիստոսին։ Օրը սկսեք տիրոջով, չթողնեք տիրոջ ձեռքը, բայց չթողնեք տիրոջ ձեռքը, և այն վարգյանին, որտեղ զգում եք, որ այլևս մոլորվելու եք, խուսափեք այդտեղից, խուսափեք այդ իրավիճակից, իսկ եթե արդեն մոլորվել եք, ուշ չէ, ճիշտ ժամանակն է, որ իմանաք, ձեզ փնտրող կա, այնտեղ, որտեղ որեք, ուղղակի այնտեղից խոսեք տիրոջ հետ, Տեր, այստեղ եմ, մոլորվել եմ և ուզում եմ, որ ինձ դուրս բերես այստեղից, Տերը չի ուշացնի, շուտ ուրախությամբ ձեզ տանելու է և միացնելու է այն ուրախությանը, որ հրեշտակներն ունեն յուրաքանչյուր մեկի փրկությամբ։ Բարի անկորցանք խաղաղ ընտաս ձեզ բոլորին, ասորդությամբ որ անցկացնեք և կարողանաք հավատալ ու վստահել Տեր Հիսուս Քրիստոսին, որովհետև ինքը լավագույն առաջնորդն է մեր կյանքի յուրաքանչյուր պահի մեջ։